Սահմանադրական դատարանի առջև հավաքվածները որոշման հրապարակումից վայրկյաններ անց տոնում են իրենց բնորոշման առաջին փոքր հաղթանակը՝ վանկարկումներով, ծափահարություններով, միմյանց շնորհավորելով։ Շարժման մասնակիցներն ասում են, որ սա դեռ սկիզբն է և պայքարը նոր շունչ է ստանում, սակայն նման փոքր հաղթանակներն են բերում վերջնական հաղթանակի և դրանք պետք է արժևորել։ Նրանց կարծիքով սա նաև կոգևորի այն մարդկանց, որոնք կասկածով էին վերաբերվում այս պայքարին և նրանք էլ կներգրավեն շարժման մեջ։ Հիմա ավելի կարևոր փուլ է սկսվում, որովհետև պետք է օրենքը վերամշակվի և նոր տարբերակ առաջարկվի, որը չի հակասի սահմանադրությանը կոնկրետ կետերով, որը նշվեց ԴՄՄ դեռ անելիք ունի միանշանակ։ Իսկ պարտադիրին կողմ պատգամավորներին ԴՄՄ-ի անդամները դիմավորում են այսպիսի վանկարկումներով։ Հետագա քայլերի մասին ԴՄՄ շարժման մասնակիցները կհայտնեն մոտակա օրերին սպասվող ասուլիսի և հավաքի ընթացքում։ Օրենքի հիմնականում ակասահմանադրական էր, դա զգացվեց դատարանի, բարձր դատարանի նախագահի զեկույցից։ Թե ինչ չընթերցված բաներ կան, առաջկայում մեր մասնագետները և մենք ուշադիր կընթերցենք և կներկայացնենք։ Բոլոր դեպքերում ես դիտում եմ, որ այս պայքարը ունեցավ որոշակի արդյունք։ Կուտակային կենսաթոշակային համակարգին դեմ հանդես եկողները պայքարելու են մինչև վերջ, իրենց խոսքով մինչև օրենքն ամբողջովին ուժը կորցնի։ Գոհար Համբարձումյան, Մարինե Մելիքսեցյան, Վահրամ Ասատրյան, Երկիրն Այսօր։